Ռոբեսելիա Սարճանոշ տաբես յուրիդի ու մասամսախորմա գուշին փոչի մոնքար ինցիդենտան դարտովշիրոբիտ պոլիցիասը դա պրոկուրատուրաշի սաչիվարի շեիտանա։ Կարտուլիոսնաբիս ինվորմացիտ սամ արգուստոս փոչի ահմաշենուբլիս պուճազե նացիոնալուրի մոծրավո� Աշկարած ես արիս խելի շեշտա շուտովի են բիրոբեպշի սահարչիմնու կամպանիիս ծարմարդույսա։ Չույն ամեզեմ ուվաղթին է տրիակիրեպա շեվիտանեց հաչիվարի պոտիս թավար սամարդվելոշի, պոլիցիս թավար սամարդվելոշի, ասև է ռայոն պրոկուրատուրաշի դա ագրետվ է ասլի գադավուկսավնետ դղեսվ է պոստիտ սակարդոլոս թավար պրոկուրոս զոտելավաս, վինայիտան պրևենցիիս սախիտ ացիլ է բուլի իկնս խվել ասետիք մետեպա, պրովոցիրեպա մեորեմ խրիտան։